Փետրվարի 5-ին Մերձավան համայնքում մի խումբ անձանց միջև միջադեպ է տեղի ունեցել և նաև հնչել էին կրակոցներ։ Ըստ քննության արդյունքների միջադեպը եղել էր մեքենան արագ վարելու, ինչպես նաև չբարևելու հարցի շուրջ ծագած միջադեպ։ Դրա հետևանքով շարունակվել էր ծեծկռտուքը, հնչել էին նաև կրակոցներ և ծեծկռտուքի ընթացքում Գրիգոր Օհանյանը կրծքավանդակի շրջանում ստացել էր հրազենային վնասվածք և մահացել էր։ Նախաձեռնվել էր քրեական վարույթ, իրավապահները բացահայտել էին այս դեպքը, տասնյակից ավելի անձանց մեղադրանքներ էին առաջադրվել, ձերբակալվածներ և կալանավորվածներ կային և գործը ուղարկվել է դատարան։ Ըստ էության սա փետրվարյան իրադարձության շարունակությունն է միջանձնային հարաբերությունների կոնֆլիկտի տրամաբանության մեջ, իսկ այս վերջին դեպքով, սեպտեմբերի 23-ի դեպքով սպանվել է փետրվարյան դեպքով անցնող մեղադրյալներից մեկի հարազատ եղբայրը՝ Վալոդյա Գրիգորյանը։ Մի հարց, մի հարց։